Բարի գեսօր, արգելի ու գնցիրներ, հաճելի ժամեր ձեր բոլորին վանացայինի ինտերակցիայամբ, մենք կներկայացնենք, ճիշտ ընչենք հայտակիրը, անոնք որոնք կմիանան մեզի մեր եթերով կամ թիմադետրի էջով, ինչպես որ դեղյակ եք սիրներ, երկրորդ անգրվանը կներկայացնենք, երրորդ չապատն է ու թերորդ դասարանի գարկն է։ Մենք սովորության համացայն խումբերու բաժնեցինք, երեք խումբերու մեր աշակերտներ, նկատի ունենալով 11 աշակերտներ կմնան երկրորդ անգրվանի համար և վերջին դասարանի, 8-րդ դասարանի համար Մարիևը սպաշնեցինք 3 խումբերու եւ առաջին խումբի ուրեմն անդամներն են Միրա Ղորղորյան Հայավետարանական քոլեջեն Միրա Ռամե ինչպես ես լավ պատրաստվեց ար շատ լավ շատ լավ ուրեմն հաջորդ աշակերտուին Սերլի Քոջեյանն է ու դասաճիս Փարե Սերլի Փարե ինչպես ես լավ եմ ինչպես ես շատ լավ Սերլի հիշեցուր մեզի որ դպրոցն Մենք ռոբեն փարցակին վարժանք։ Լավ պատրաստված ես։ Գիտեվեր մուսահորտումներ։ Այո։ Վստահ եմ դեպի ցար, շատ լավ։ Հաջորդը, այո, Սակո։ Լույս։ Մագանունդ։ Բոյաջան։ Որ դպրոցն։ Չեմ ընդդիմ դպրոցն։ Շատ լավ, լավ պատրաստված ես։ Այո։ Շատ լավ, հաջողություն քեզ։ Իսկ մեր վերջին աշակերտուին այս խումբեն Անի Հրամ է։ Անի մագանունդ։ Որ դպրոցն Անի։ Սուպրաչապես։ Շատ լավ։ Օրենքները գիտեք, սիրելիներ, մենք դուրս փորձալ ենք սելի ընդդիմներ եւ ագենտիրներ, ուրեմն գանցնինք հայտակրի գործադրության։ Սիրելի աշակերտներ, ընդրեցեք ձեր մահարանները։ Առաջինը Միրան է, Միրան դիտալեր։ Սի, տեսեք սելի, կոցե, ոչինչ կերը։ Միրա Հրամ է։ Պերալ ձեպի միկրոին ուղության, պատրաստ ես։ Այո։ Սատլա։ Առաջին պարը, մասնակետ։ Մեն, այպ, սե, նու, այպ, կիմ, եչ, դյուն։ Էր։ Հաջորդը, հատգաբես։ Հո, այպ, դյուն, գեն, I B E C Իյո հատկապեսը որտեղ հատուկ բարեն գա չէ բազմատիվ Pen I za men I to ini hu ճիշտ է նախատասություն նո I H I ta Այպ, սե, վո, հում, թո, ինի, հում, նու։ Ապես, միջագետ։ Մեն, ինի, չէ, այպ, գեն, է, դյուն։ Ապես, մրցանակ։ Մեն, ռա, ծո, այպ, նու, այպ, գեն։ Մրցանակ այով, մրցում պարեն, մրցում, շատ լավ։ Հաջորդը հուսահատ Հի վո հուն սե այպ հո այպ դյուն Ճիշտ է Ննչարան Նու նու չե այպ ռե այպ նու Ապրիս Նորոգություն Նու վո ռե վո քիմ Վո, հուն, թո, ինի, հուն, նու։ Ապրիս, վերջին պարը, բարքև, նվեր այսինքն, բարքև։ Բե, այպ, ռա, կե, եչ, հուն։ Հեյով կիմով բարքևը, բայց շատ լավ, Միրան հնչեց, 2-4-6 պար։ Կովըտ բայասի Միրա, ուստրենք 6։ Շատ լավ։ Երկրորդը Սերլի։ Պատրաստ ես։ Այո։ Հաջողություն քեզի։ Մեսրոբյան։ Ուրեմն մեր հաջորդ աշակերտը Միրան Սերլներ Հայավետարանական քոլեջն էր, հիմա Սերլին Գարքն է, անոնք որոնք եթերով կհետևին, Սերլին Մեսրոբյան են։ Առաջին փարը։ Թիմատրել։ Թեմտնել, այսինքն թիմատրել։ Ta, ini, men, aip,
Nu. Ta. Ճանագե, բնաշե։ Ta, re, yet, lün։ Պստակիցար, որ նույն տեղը չէ, շատ լավ, հարց չէ, բամը չեղավ։ Իրար չանցնինք, տագավին ունիս ինը պար հնչելիք։ Հաչորդ։ Հի, այպ, չէ, վո, ռե, թա։ Ապրիս։ Քահաժարանք։ Բաժնե պարերը։ Քե, այպ, հո, այպ, ժե, այպ, ռա, այպ, նու, քիմ։ Քահը քիմով է։ Քահաժարանքը քիմով։ Շատ լավ։ Մագարտակ։ Men, aip, gen, aip, re, to, aip, gen. Ta. Karakavar. Ke, aip, rad, aip, ke, aip, hün, aip, re. Vevov karakavar. Kordzatrel, hantart, hantart. Kordzatrel. Kim, vo, re, za, aip, ta, re, yeç, lün. Apris. Şarjanıgar. Film. Şarjanıgar. Şa, aip, re, je, aip, nu, gen, aip, re. Apris. Şınorhavor. Şa, nu, vo, re, ho, aip, hün, vo, re. Haçoğutyun. Hi, aip, çe, vo, rad, vo, hün, to, ini, hün, nu. Verçine hoknutyun. Ho, vo, Kim, nu, vo, to, ini, hün, nu. Hi. Գիտար արդեն որ հոգնությունը հիով է։ Շատ լավ։ 2 4 5 5 բարալ։ Ուրեմն Սերլին հնչեց։ 5 բար։ Ճիշտ է, ճիշտ է։ 1 2 3 4 5։ Սակո։ Հաջորդ ուրեմն հայավետարանական Շամլյան Տաթիկյանեն Սակո Բոյաջյանն է։ Սակո, պատրաստ ես? Այո։ Շատ լավ։ Վիճակացույց։ Վիճակացույց։ Վև, ինի, ջե, այպ, գեն, այպ, ծո, վո, հի, ծո։ Ճիշտ։ Լավադես։ Լավադես։ Լուն, այպ, հուն, այպ, Dün, yeç, se. Derapochel. Derapochel. Dün, yeç, rad, aip, pür, vo, he, yeç, lün. Abris. Ceraspan. Ceraspan. So, yeç, rad, aip, se, B, aip, nu. Abris. Cerpagalel. Cerpagalel. Ca, yeç, re, pen, aip, gen, aip, lün, yeç, lün. Abris. Doğansk. Doğansk. Dün, vo, rad, aip, nu, ço, ke. Abris. Cıncum. Cıncum. Ço, nu, ço, vo, hün, men. Abris. Tavacan. Tavacan. Ta, aip,
Hün, aip, ge, aip, nu. Abris. Pattevil. Pattevil. Lav mă dați. Pattevil. Pür, aip, to, vo, hün, ini, lün. Mek toial. Pattevil iergu toio. Şat la vercină. Potoric. Potoric. Pür, vo, to, vo, re, ini, gen. Apris, ină par. Apris, saco. Haçortă, uremă saco băiageană, șamlian, tatichian, varjaranen, ischimă anii gheziu băiageană, surp haçar băianen. Pătraste, Sani? Hai. Şat la. Înthan rabes. Et. Nu. To, aip, re, hi, aip, re, be, ieci, se. Dar e răsăhal hânceți rochis, e taiove în tarabesă. Haciortă tâjpaht. Am vor pahta vore, hagaragă tâjpahte. Ta, je. Aio? Pen, aip, he, ta. Dun, paht, paht, dun of găcăreng. La. Vartabet. Vev, aip, re, ta, aip, be, ieci dun. Giște. Dar perutiun. Dun, aip, re, pen, ieci, re, vo, hün, to, ini, hün, nu. Ciște. Zeranuț. Za, ieci, ra, aip, nu, vo, to. Zera, reiov, găcărește? Nu-i n-a zeranuț, ne reiov. Haciortă. Anhedanal. Aip, nu, ho, ieci, dun, aip, nu, aip, lun. Düşte. Hansnăvil. Tâşnamiin găhansnăvis. Tunchezi gudas găhansnăvis. Ho, aip, nu, ço, nu, vo, hün, ini, lün. Hiov, țaiov, hansnăvila. Hakvelik. Ho, aip, kim. Vo, hün, ieci, lün, inike. Karagusi. Ke, aip, ra, aip, gen, vo, hün, se, ini. Giște. Tapanțig. To, aip, pen, aip, nu, co inigen. Pyrov tapanțigă. Șatlav, anin hânceți, rec, iercu, ierec, ciorsink, hink paral, anin hânceți. Ais humpen, sakonganțni, vercin, hankărvan, șamnian, tatichian, varșaranen. Abric polor da șatlav hâncețic, haciovuc înțezi. Ուրեմն սիրնիդ առաջին խումբեն Սակո Բոյաջյանը անցավ հայվդարնագա Շամլյան Տատիկյան վարժարանեն, հիմա երկրորդ խումբի ուրեմն գարկն է, երկրորդ խումբի անդամներուն ծանոթանանք, Հակոբ Եղեյան, Հակոբ կարնես միկրոն, որդու բրոցեն Հակոբ, Եղիշե Մանուկյան, Եղիշե Մանուկյան, լավ պատրաստը վեցար, միկրոն տեբի պերանի պիտի խոսիս, այսպես բրնած, ապրիս, մյուս հաղորդումներուն հետևեցար, նախորդներուն, դիտեցիր, չդիտեցիր, Շատ լավ, հաջողություն քեզի, հաջորդը Լորին է, Լորի, ուր ես Լորի, ռամ է, Լորի Մագանունը դպրոցը։ Լորի Ջաբրայան, Հարաճկալուս Գուլբենյան վարժարանը։ Անջարեն է գար, ապրիս, լավ պատրաստված ես, չէ։ Այո։ Այո, հաջողություն քեզի, հաջորդ աշակերտուին, Վանեսա, Վանեսա Մագանուն։ Վանեսա Աբունեդեր, Վանտեկյան վարժարանը։ Լավ պատրաստված ես։
Այո, վստահ եմ։ Շատ լավ, եւ այս խումբի վերջին աշակերտուին Մեղի Հովանեսյան Ջեմարանեն։ Ջեմարանեն։ Հաջողություն կմաղթեմ ձեզ, լավ պատրաստվեց արդյոք, չէ՞։ Այո, վստահ եմ, վստահ եմ։ Շատ լավ։ Ուրեմն Հակոբը առաջինը պիտի ըլլա այս խումբեն, որ պիտի մասնակցի։ Հիմա ընտրեցեք ձեր պահարանները։ Շատ լավ։ Տարցուցեք։ Ինք արդեն բամը չերևի, ձեր կտվրանցիր։ Եվ վերջ։ Տեսեք սերնը, հա՞, ոչինչ կերևի։ Հագո պատրաստ ես։ Այո, շատ լավ։ Առաջին փարը երկարը բայց ծյուրին է։ Հանրաբեդություն։ Հանրաբեդություն։ Հի այբ նու ռե այբ B Yeç Dün Vo Hi To İni Hün Nu Hoyov harabe duçuna. Yev termo hi hi esir. Ay hün betkella. Şatla. Nahadag. Nahadag. Nu. Ayp. Ho. Այպ դուն այպ գեն ապրես ոչ ռակորդս ոչ ռակորդս այն որ ոչիր գործ է այսինքն մեկը գմերցնես տուն քեզի ոչ ռակորդս կսեն աստված չնակ այսինքն ոչ ռակորդս վո ջե ռա այպ քիմ վո ռեզա Ռեյով ոչ ռակորդը Խորակիր այս գիրքը ունի իր խորակիրը Խորակիր Խ Վ Ռ Այբ Կիմ Ինի Ռ Ճիշտ է Քայլարշավ Քայլարշավ Կ Այբ Հի Լուն Այբ Ռե Շա Այբ Հին Ապրիս Թարգմանիչ Թարգմանիչ Թո Այբ Ռե Քիմ Մեն Այբ Նու Ինի Չա, չա, դիշտ։ Վարցադրել։ Թրամ գուտաս, գվարցադրես այս գործին համար իրեն։ Վարցադրել։ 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 Վև այբ ռե ծա այբ դուն ռե յեչլին։ Դիշտ։ Zargepunch Zargepunch za ayp rad gen yech pür vo hün nu che apres inknatir helicopter inknatir inknatir ini Nu ke nu aip ta inire to inira inknatir shat lav mek par manats portsank portsank pür v re sa aip nu ke apris Ուրեմն 3-ը, 1, 2, 3, 7-ը փար։ Ապրիս Հակոբ, ասիկովը Թոմնա, հաջորդը Լորի Չապարյան։ Ուրեմն Եղիշե Մանուկյանի աշագերտը հնչեց 7-ը փար։ Հիմա տեսնենք Հարաճ Քալուստ Գուլբենկյանի աշագերտուին Լորին քանի փար պիտի հնչի։ Շնորհակալ եմ Լորի։ Պատրաստ ես։ Հաջողություն միկրոն պերանիտ, հա՞, մոտ, որպես եւ բարձր։ Արև դուր Այբ
Vă, ieci, hün, dün, vo, hün, ve. İşte. Şara trutyun. Şa, aip, ve, aip, ta, ve, vo, hün, to, ini, hün, nu. Hıra hank. İmastaki des. Ho, ve, aip, ho, aip, nu, ke. Kim? Hıra hank. Şatla. Haç orta. Şınçel. Şa, nu, ça, yeç, lün. İşte. Spürk. Se, pü, ini, hün, va, ke. Apres. Şırtung. Şa, ve, to, vo, hün, nu, ke. İşte. Tanzır. Aşçaşı tanzıre. Tanzır. Ta, aip, nu, ço ve. Toyov, tsayov tanzıre. Haçortu, vararan. Vev, aip, va, aip, ve, aip, nu. Gaier er mi hong deri pare mi scarzei ciuca. Stiere uit interațam nore. Giște abris. Pachil. Pü, aip, he, cha, ini, lün. Giște. Vercină karaka girt. Ke, aip, hod, aip. Ke, aip. Gen, ini, ve, to. Apris. Ուտը պար, ապրիս լորիքովը տպահե, հաչորդը, Վանեսը թեքեյան են, հաչորդը ուրեմն Վանեսան են, պատրասնենք, զինաթապ, զենքերը վարդնել, զինաթապ, զա, ինի, նու, այպ, Pajneți-i pară? Ta, aip, pen. Tapele incepesc că crez? Toyov, pyrov. Ceartă. Vo, cinci. Vo, cea, ini, nu, cea. Giște. Înțna, ser. Aip, nu, ța. Nu, aip, se, e, re. Ciște. Hantimanel. Parganal. Ho, aip, nu, ta, ini, men, aip, nu, Yeçlün. Hiyo hantimanela. Lusa nagariç. Lün, vo, hün, se, aip, nu, gen, aip, re, inicia. Apris. Lărakroh. Aysinkân, sahafi. Lărakroh. Lün. Re, aip, kim, re, vo, rat. Apris. Mădazpar. Mit cât spagadze. Mădazpar. Men, dün, aip, za,
pen, aip, hat. Abris. Ujasbar. Ujat verçatadze, sparadze. Ujasbar. Vo, hün, je, aip, se, be, aip, re. Ra. Ինչ լավ են չէ, սպարիլ ռայով է, լավ, բադարակախ, բե, այպ, դուն, այպ, ռա, այպ, Ke, aip, rad. Ճիշտ է, ճիշտ է. Վերջինը հայդակիր, ինչպես որ մենք հիմա կներկայացնենք, հայդակիր. Հայդներ, այսինքն. Կրնասս էլ, այո, հայդակիր ես, ինչ որ մենք հիմա պամը կներկայացնենք, չէ? Հի, այպ, հի, դուն, այպ, կիմ, ինիրե. Ապրիս. Ուրեմն, երեք բառ սխալ, յոթը բառալ, Վանեսան, լավ, գարկը հասավ Մեղրիին, Մեղրի, ուրեմն, դուն յոթը բառ հնչեցիր, յոթը, լորի դուն ութը, յոթը թե կյանն, լավ, Մեղրի, եթե ինը բառ հնչես, դուն կանցնիս, կամ կհավասարի, սետը, իսկ եթե դասը բառ հնչեցիր, ավելի լավ, շատ լավ, Մեղրի Օվաննեսյան, Մելանքտոն և Հայկ Արսլանյան ջեմարանան. Պատրաստենք Մեղրի? Այո. Հաջողություն քեզի։ Մերսի։ Արադ։ Արադ, այպ։ Վարկյամը, իմաստը ասեմ, արադ այսինքն շատ, այդ իմաստով, համ է։ Այպ, ռա, այպ, դուն։ Ճիշտ է։ Փողոք։ Փողոք, պեն, վո, ղադ, վո, կե։ Արցանակրել։ Արցանակրել, այպ, ռե, ծո, այպ, նու, այպ, կիմ, ռե, եչ, լուն։ Գիտես չէ։ Սա. Սա է ապրիս, գիտեմ որ գիտես, կպատայի, հաջորդը, գանխարքիլել, սկիսպեն, առաջ կգարնես, գանխարքիլես, իկ երգար պարեպ այդ թյուրին է, գանխարքիլել, գանխարքիլել, գեն, այպ, նու, խե, այպ, ռե, կիմ, Ինի, լուն, եչ, լուն։ Ապրիս։ Թտվածին, օքսիջեն, թտվածին, օքսիջենին հայրենն է։ Թո, թո, վո, հուն, այպ, ձա, ինի, նու։ Ճիշտ է։ Հրաբարակ։ Հրաբարակ, հո, ռե, այպ, բե, այպ, ռե, այպ, գեն։ Երգրակունդ։ Երգրակունդ, եչ, ռե, գեն, ռե, այպ, կիմ, վո, հուն, նու, Ta, apres. Zovanal. Zovanal, za, vo, vev, aip, nu, aip, lun.
Tigung. Tigung. To ini gen. Vo hun nu. Ke. Ke. Mek parmanats. Întărțum. Gartal. Întărțum. Et nu. To. Ieci. Re. Co. Vo. Hun. Men. Apris. Ină par. Vremân. Ais hum penal. Մեղրին գանցնի, աբրիկ, բոլորը դա շատ լավ հնչեցիք, հաջողություն ձեզի, Մեղրի Հովաննեսյան, Մելանկտոն և Հայկ Արսլանյան ճեմարանեն։ Գշարունակենք մեր հաղորդումը, երկրորդ հանքրվանի սիրելիներ 8-րդ դասարանի վերջին խումբն է, եւ այսպեսով երկրորդ հանքրվանը մի դասնի իր ավարտին։ Մենք 3 երիտասարդներ ունենք վանացային ստուդիոներեն ներս, ծանոթանանք մեր աշակերտներուն, Օնիկ Գրիգորյան, Օնիկ Կարնես, Օնիկ Հիշեցուր մեզի, որ դբրոցեն։ Միացյալ Վարժարան, ասկային Միացյալ Վարժարան։ Այո, բարի եկած ես, լավ պատրաստվեցա։ Այո։ Գեդեվեիր։ Հապա։ Վստահ, վստահ, շատ լավ։ Հաջորդը Գրիգոր Խաչիկյան է, գուդաս Գրիգորին, հաջիս միկրոն։ Գրիգոր, ինչպես ես։ Լավ եմ։ Որ դպրոց են։ Հրիթմիանց Պարսակույն Վարժարան։ Բարի եկած ես, լավ պատրաստվեցա Գրիգոր, չէ։ Այո։ Ապրիս, հաջողություն քեզի, փոխանցե Հաջիս Քրիստիանին, Քրիստիան ինչպես ես, լավ, մերսի, մագանունըդ, Սուրմենյան, որ դպրոց են, գետրոնական պայուսակույն Վարժարան, շատ լավ, լավ պատրաստվեցար, այո, հաջողություն, շատ լավ, ուրեմն Օնիկ դու պիտի առնես, քանի առաջի գարկով եթե պիտի ընտրանք, թիվ 9 ընդունես, ներողություն, անգե առաջ, ամեն մարդ իր բահարանը թողզադե, ընդրեցեք բահարանը, շատ լավ, Պատրաստ ենք Օնիկ։ Այո։ Լավ, առաջին բառը։ Սրբազան։ Սրբազան։ Սե, ռե, պեն, այբ, զա, այբ, նու։ Ապրիս։ Հանցավոր։ Հանցավոր։ Հի, Այբ, նու, ծո, այբ, հուն, վո, ռե։ Ճիշտ է։ Փշրանք։ Փշրանք։ Փյուր, շա, ռե, այբ, նու, կե։ Բադանտ։ Բադանտ։ Բե, այբ, դյուն, այբ, նու, տա։ Ապրիս։ Գնքահայր։ Գնքահայր, գեն, նու, կե, այբ, հո, այբ, հի, ռե։ Ապրիս, գրտատոշակ։ Գրտատոշակ, գեն, ռե, թո, այբ, թա, օ, շա, այբ, գեն։ Ոյով, թոյով տոշակը։ Շատ լավ, հարց չէ, թեր ունինք։ Թրամադուն, բանկ, թրամադուն, թրամադուն, թա, ռե, այբ, մեն, այբ, դյուն, վո, հուն, նու, զինաթուլ, զինաթուլ, այսինքն որ պատերազմ է, զինաթուլ կհայտարարվի, կգեցնեն պատերազմը որոշ ժամանակի համար, ետ կգշարունակեն, զինաթուլ, զա, ինի, նու, Այբ, թո, վո, հուն, լուն։ Թա։ Հերադեսիլ։ Հերադեսիլ։ Հո, եչ, ռա, այբ, դյուն, եչ, սե, ինի, լուն։ Ճիշտ է։ Զղջալ։ Զղջալ։ Զա, ղադ, չա։ Այբ լյուն։ Չէ, զղջալը։ Շատ լավ, յոթը պար։ Երկու, երեք, յոթը պար։ Ապրիսոնիկ։ Հաջորդը Գրիգորն է։ Պատրաստ ես Գրիգոր։ Այո։ Շատ լավ։ Առաջին պարը բադրել։ Բե, այբ,
dyn, re, jeq, lyn. Rajov patrela. Çğaynanal. Çğaynanal? Ajo. Ça, gat, ayp, hi, nu, ayp, nu, ayp, lün. Çeyov, çağaynanal, voç çayov. Hantart. Çeyov, ar vor mega araçina? Yegrot para, çağaynanala. Vor, zete, yegrot parin araçin dara? Երկրորդ բարին առաջին դարը դղաս, այո։ Շարունակենք։ Շատ լավ։ Ջամփորդ։ Անոր գջամփորդ է։ Ջամփորդ։ Ջամփորդ։ Այո։ Ջ Այ Մեն Փեն Վո Ռե Թո Թա ճամփորդը Վարդակույն Վարդակույն Այո դաս Վև Այպ Ռե Թա Այպ Քիմ Վո Հի Նու Ճիշտ է Սկանչելի Սկանչելի Ուհ Սե Քե Այ Նու Չա Եչ Լուն Ինի Ճիշտ է Վայրենի Վայրենի Ուհ Վև, այպ, հի, ռե, եչ, նու, ինի. Ճիշտ է, շապատավերջ. Շապատավերջ. Շա, այպ, պեն, այպ, թո, այպ. Վև, եչ, ռե, չէ. Ճիշտ է, վարձադրել. Վարձադրել. Վև, այպ, ռե, ծա, Այպ, դուն, ռե, եչ, լուն. Ճիշտ է, վերնակիր. Վերնակիր. Վև, եչ, ռե, նու, այպ, քիմ, ինի. Ռե Ճիշտ, մեկ բարմանաց Ողնահար Ինչ է ողնահար Դարձիր, ասի ողնահարը դե Ողնահար Վո Ղատ Նու Այպ Հո Այպ Ռե Հիո ողնահարը։ Օկե, բարդվեց։ Չգեցիր, գեցիր։ Մնաս չունի։ Հարց չէ։ Երկու, չորս, ուրեմն, վեց պար։ Աբրիս գրիկով։ Վերցալը սերի, առաջ։ Անշուշտ, անշուշտ, աբրիս։ Մենք հբարդենք կեզմով, աբրիս տղաս։ Ուտը պար եթե հնչես, դուն գանցնես։ Այլապես օննի կգանցնի։ Կամ գհավասարիք, չեմ գիտեր, կմրցիկի առուտը։ Ուրեմն Գրիգոր Խաչիկյանը 6 բար հնչեց Ռիփսիմյանցեն, հիմա Քրիստիան Սյուրմելյանը պիտի հնչի Գետրոնական բարձրակույն, հայև դառնական Գետրոնական բարձրակույն վարժարանեն։ Քրիստիան պատրաստ ես։ Միկրոն գուտաս հաջիստ ես։ Շնորհակալ եմ։
Առաջին բառը. Արարողություն. Այպ, ռե, այպ, ռե, վո, ղադ. Մեկ հատ գնաց։ Արարողություն. Վո, հին, թո, ինի, հին, նու. Գործարան. Քիմ, վո, ռե, ձ, այպ, ռե, այպ, նու. Ճիշտ է։ Ձի ձեռնակ. Թրջունա. Ձ, ինի, ձ, եչ, ռ, նու, այպ, գեն. Ճիշտ է։ Փեմատրիչ. Pen, yech, men, aip, ta, re, ini, cha. Ճիշտ է. Փերանացի. Pen, yech, re, aip, nu, aip, tso, ini. Կակատ, լերան կակատ. Քիմ, այպ, կե, այպ, թո. Երգուկը քիմով. Հատգություն. Հի, այպ, դյուն, գեն, վո, հին. Ինի, հին, նու. Ճիշտ է։ Թիմակրավել. Թա, ինի, մեն, այպ, կե, ռե, այպ, հին, եչ, լուն. Քիմով։ Օքե։ Զորավար. Ձ, վո, ռե, այպ, հին, այպ, ռե. Օյով վևով զորավարը։ Վերջին բառը ըմպոստ, այսինքն անոր թեմ գտնել, ըմպոստանալ։ Ըտ, men, pen, vo, se, dün. Ճիշտ է։ Հավասարեցաք։ Իրական, ես գալցի 6 բառ։ Չէ։ Իրական 7-ի է։ 7-ի։ 7 բառ։ Oh my god։ 3 սխալերի 7 բառ հավասարեցաք։ Դեռ ունիս արիթ։ Լավ որ չի հավասարեցած, եթե վախես իդ մարեի։ Հիմա միջառնի։ Հիմա, հիմա, այո, այս փահս։ Լավ։ Քանի հավասարեցաք, կհանենք հավասարության։ Ինքը դա սկսեց արդեն, այո։ Մերսի շատ։ Օնիկ, ուրեմն հավասարեցան Սելիներ ասկայ միացյալ վարժարանի աշակերտ Օնիկը եւ Քրիստիանը հայավետարանական գետրոնական բարձրակույն վարժարան են։ Դակնաբիլ իմաստը գդակնաբիս, այսինքն գչարչարվիս, դակնապ, չարչարանք։ Դյուն, այպ, կե, նու, այպ, բե, ինի, լյուն։ Քիմով է դակնաբը։ Եթե այս բառոթուն ճիշտ հնչես հաջորդը տուն գանցնիս, այլապես ետ կսկսինք։ Օքե։ Ափսոսալ մեկ կարողանա իմաստը աջիս, այսինքն ափսոս, երանի գուտաս, ափսոսալ։ Այպ, փյր, սե, վո, սե, այպ, լյուն։ Ճիշտ, Քրիստիան անցավ։ Իրական։ Փյրով է ճիշտ է, ապրիս։
Ուրեմն այս խումբեն Քրիստիան Սյուրմելյանը գանցնի կետրոնական բարձրակույն վարժարանին։ Աբրիկ։ Աբրիկ, իսկապես բոլորը դալ աբրիկ։ Հաջողություն գումախտեմ ձեզի։ Ռամեցեք։ Հիմա ինձ եմ իդներվին։ Չէ, ինչու՞ մի տով իդներվի քեզ։ Դրա, եվ այսպիսով մեր հաղորդումը ասավ իր ավարդին, սելեր երկրորդ հանգրվանն ալ վերջացավ և գմնա ավարտական հանգրվան ամսուն 30-ին, հետևեցեք մեր ձանուցումներուն, վայրը ժամը գպոխանցենք ձեզի, ուրեմն սրելիներ հիշեցնենք աշակերտներուն անունները, որոնք անցան վերջին հանգրվան, մենք 8-րդ դասարանի աշակերտներու մասին գխոսինք, Սակո Բոյաջյան, Հայավետարանական Շամլյան Թաթիկյան վարժարանեն, Մեղրի Հովաննեսյան, Մելանկտոն և Այկ Արսլանյան Ջեմարանեն, Քրիստիան Սյուրմելյան, Հայավետարանական Կետրոնական Բարձրակույն վարժարանեն։ Հաջողություն գմախտեմ մեր բոլոր աշակերտներուն և շնորհակալություն իրենց մասնակցության, անոնք, որոնք մասնակցեցան և չանցան վերջին հանգրվան։ Մենք շատ լավ գիտենք, որ դուք լավագույն ձևով ներգայացուցիք ձեր դպրոցը, հատուկ շնորհակալություն մեր ուսուցիչ-ուսուցչուհիներուն բոլորին վարձկը կատար։ Եվ սիրելիներ, փակելու համար շնորհակալություն հայտնեմ նաև մեր հովանավորներուն, Մարաշայան Ակցագամիության և Աֆիլին անշուշտ ցանյա հաղորդավար Գևորգին, ձեզ եդեր հուրին, ցտեսություն։